Եթե խոսքը գնում է փող զիջումային տարբերակի մասին, այն տարբերակը, որը անդեպս այսօր հնչեցնում է հայաստանյան կողմը, կայանում է դրանում, որ խոսքը գնում է խաղաղապահության գործընթացի շրջանակներում ներկա իրավիճակի հաստատումը եւ միջազգային երաշխիքների արկայությունը Արցախը հայության անվտանգության եւ պետականության ճանաչման համար։ Պարզ է, որ Արցախում մեծացել է սերունդը եւ Ադրբեջանում մեծացել է սերունդը, որը չի տեսել Արցախահայությունը իրենց կազմում եւ չի տեսնելու, եւ Արցախահայությունը չի եղել Ադրբեջանի կազմում եւ չի պատրաստվում լինել դրա կազմում, համապատասխանորեն, եթե խոսքը գնում է փող զիջումային տարբերակների մասին, դա այն տարբերակն է, որի շրջանակներում մենք ունենք գործընթաց, որը տանելու է դեպի խաղաղ կարգավորումը Արցախահայության համար ներկա սահմանների մեջ, կան տարբերակները, որոնք կարող են քննարկվել եւ կարող են քննարկման մեջ ներառային նաեւ որոշակի տարածքային, չեմ ուզում ասել զիջումներ, բայց տարածքների քննարկման հարցը։ Արդյոք դա իրական է այսօր դիսկուրսը Հայաստանում եւ Արցախում փոխվել է, հա, այսինքն տարբերակը տարածք versus կարգավիճակ, կամ անվտանգություն versus կարգավիճակ եղել է օրակարգի մեջ տեսականորեն 90-ականներին եւ գուցե դարի սկզբին, վերջի տարիներին այս հարցի վերաբերյալ ավելի կտրուկ մոտեցումներն են դրսևորվում եւ տարածքը versus կարգավիճակ փորձում են չի քննարկել, բայց դա կարող է հանդես գա որպես այն տարբերակը, որը առայժմ առաջարկվում է համանախագահողների կողմից, ամենայն դեպս այն տարբերակի մեջ, որ դուք երևի տեսել եք, ինչպես մենք բոլորս վերջի հայտարարության մեջ դրա մասին խոսքը գնում էր, հա, այսինքն եթե հայաստանյան կողմը պատրաստ է լինելու այս տարբերակը քննարկել եւ արցախի իշխանությունները եւ քաղաքացիները պատրաստ են եւս քննարկման ենթարկել այս տարբերակը, դա կարող է լինի էլեմենտներից մեկը, բայց առայժմ դուք գիտեք, որ Արցախը հայությունը հրճակում է, ինչպես նաև իշխանությունը, բավականին հստակ, որ նրանք տեսնում են պետությունը այն սահմանների մեջ, որոնք իրենց մոտ կա, իսկ Հայաստանի իշխանությունները հայտարարում են եւ վերահաստատում են այն դրույթը, որ մեր համար ընդունելի է լինելու այն տարբերակը բանակցությունների ավարտին, որը ընդունելի է լինելու Արցախի համար։ Հա, համապատասխանորեն հաշվի առնելով, որ Հայաստանը հանդես է գալիս որպես անվտանգային երաշխիք Արցախի համար, չեն քննարկվելու տարբերակները, որոնք ընդունելի չեն լինելու Արցախահայության համար։ Իսկ ինչ վերաբերում է ադրբեջանական մոտեցմանը, այնտեղ առայժմ չկա, չի երևում տեղը զիջումների համար, եւ համապատասխանորեն հայտ է գալիս հարցը, որը բերում է մեզ հետեւյալին. արդյոք կա, ենթադրենք, տեսական արտաքին դերակատարողը, որի ազդեցության տակ Ադրբեջանը կարող է գնա բանակցային գործընթացի շարունակությանը այն սկզբունքների շրջանակներում, որոնք տանելու են դեպի Արցախի անկախությունը, եթե կա, որն այս տարբերակը, դա էլի քննարկման հարց է։